Բարև բոլորին։ Ռետրոսպեկտն այսօր կներկայացնի ընտանեկան մի զույգի, որն ինչ-որ առումով կարծրատիպ է կոտրել։ Նրանք իրենց փորձով ապացուցում են, որ ավանդական կարիերան հաջողության հասնելու միակ ճանապարհը չէ։ Այսօր իմ հյուրերն են Instagram-ից շատերիդ հայտնի բլոգերներ եւ վիդեո ֆոտո օպերատորներ Լիլիթ Դավթյանն ու Հովիկ Մարկոսյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շատ հուզված իրականում, որովհետև այսօր մեզ համար լինելու է առաջին անգամ հարցազրույց, որի բացումը, այսպես ասած, դուք եք անում դրա համար։ Նախ շնորհակալ եմ, որ ձեզ համար էս կարևորագույն շրջանում, լարվա շրջանում ժամանակ գտաք մեզ համար։ Եվ Լիլիթ, կխնդրեմ սկսես նրանից, թե ով է Լիլիթ Դավթյանը, ինչ մասնագիտություն ունի։ Ես ավարտել եմ ԵՊՀ միջազգային հարաբերությունների բաժինը, սակայն կյանքի բերումով այնպես է ստացվել, որ ընդհանրապես մասնագիտությամբ չեմ աշխատում, չեմ աշխատել եւ նույնիսկ ավելին ասեմ, չեմ պատկերացնում ինձ այդ մասնագիտության մեջ այլևս, որովհետեւ այնպես է ստացվել, որ հիմա կարելի ասել մասնագիտությամբ ֆոտոգրաֆ եմ եւ նաեւ առաջին տեղում հիմա բլոգինգն է արդեն իր տեղը զբաղեցնում, որը մասնագիտություն կարելի է մասամբ համարել, որովհետեւ ուղղակի կյանքի ամենակարևոր շրջան, այսպես ասած, հենց անցնում է այդ ասպարեզում, Instagram-ում, այդպես։ Հովիկ, դուք կպատմեք, որտեղ եւ ինչպես է անցել մանկությունը, պատանեկությունը, մինչեւ այ բուն մասնագիտությանը գալ այդ շրջանի մասին։ Ես ծնունդովս եմ անցել, Սյունիքի մարզից քաղաքից եմ, բայց մեծացել եմ Մոսկվայում։ 12 տարեկանում վերադարձել եմ նորից Հայաստան, Սիսիանում եմ ապրել։ Այնուհետև տեղափոխվել եմ Երևան։ Եվ արդեն ծառայությունից հետո անցել եմ իմ մասնագիտությանը, ինչ որ իմ աշխատում եմ։ Այդպես Լիլիթ, այսպիսի մի հարց, բլոգինգն է ծնունդ տվել լուսանկարչությանը, թե հակառակը։ Իրականում լուսանկարչության մասին ի սկզբանե այդպես շատ խորապես չեմ մտածել, ուղղակի քանի որ իմ ամուսինը ու ընտանիքը, այսպես ասած, այդ ոլորտում էր արդեն աշխատում, երբ մենք հանդիպեցինք, դրա համար ոնց որ ժամանակի ընթացքում եկել այդ միտքը, իսկ բլոգինգի հետ կապված առաջին անգամ միտքն եկել է, երբ որ մենք տեղափոխվեցինք Միացյալ Նահանգների ընտանիքով, գրին քարտ էինք շահել 19 թվականին, ու սենց շատ հետաքրքիր էր այն ճանապարհը, որ պետք է մենք անցնենք, ու ես ինքս շատ քիչ ինֆորմացիա ունենալով այդ ճանապարհի մասին որոշեցի, որ չեմ հանդիպել այնպիսի մի էջ, ով օրինակ կպատմի ավելի մանրամասն այն մարդկանց համար, ովքեր առաջին անգամ են այդ ամեն ինչի միջով անցնելու, որոշեցի, որ հենց պետք է բլոգինգը լինի գրին քարտի ու Միացյալ Նահանգների մասին, ու այդպես ծագեց գաղափարը, ու ասեմ, որ բավականին շատ մարդկանց գրավեց, որովհետև ես ինքս չէի պատկերացնում, բայց փաստորեն շատ-շատ մարդիկ կային, ովքեր այդ ճանապարհով անցնում էին ու իրականում կարիքը ունեին ինֆորմացվելու, այնպես որ ոնց որ հենց առաջին նույնիսկ պոստը սեղել է, երբ որ եկել եմ այստեղ, նկարվել եմ Հոլիվուդում, տեղադրել եմ ու վերջ գնաց, ես Լիլիթն եմ։ Այն նախքան պատմելը ձեր պատմությունը, թե ինչպես ծանոթացաք, քանի որ խոսեցիք արդեն բլոգինգի ու այդ առաջին պոստի մասին, այդ էմոցիաները ինչպիսին էին, ոնց առաջին անգամ վերցնում ես հեռախոսը, անում ես ինչ-որ մի պոստ, որը որ քո անձնական, քո էմոցիաներն են, կիսվում ես քո հետևորդների հետ։ Իրականում շատ բարդ է եղել, որովհետև հիմա այն ինչ որ կատարվում է իմեջում, այսինքն ես հանգիստ ուղղակի կարող եմ հեռասը վերցնել, սթորին անել, ձայնագրել, արդեն ոնց որ այդ ամեն ինչի մեջ եմ, բայց երբ ամեն ինչ նոր էր սկսվում, շատ անհանգստանում էի, որովհետև իմ սովորական առօրյայով պետք է կիսվեի, որը որ բավական դժվար է անել անծանոթ մարդկանց հետ, ու լիքը մարդիկ կային, որ նույնիսկ միանգամից հենց վատ կարծիքների տեղ տվեցի նրանով, որ տեղափոխվել ենք Միացյալ Նահանգներ, այդպես երկիրը լքելու հետ կապված ինչ-որ վատ կոմենտներ ստացա, բայց ժամանակի ընթացքում ոնց որ իմունիտետ էս ձեռք բերում դրա հանդեպ, բայց ինձ թվում է իր նպատակին ծառայեց այն ամենը, ինչ որ ես ուզում էի անել, որովհետև միանգամից ինձ գրավեց մարդկանց, էլի որ ես մտածում էի։ Լիլիթ, ես գիտեմ, որ ձեր պատմությանը ծանոթ եմ, հետևելով ձեզ, Հովիկին, Արուսիկին, բոլորին հետևելով ծանոթ եմ պատմությանը, բայց կխնդրեմ պատմես, ոնց ստացվեց ձեր միությունը։ Ինչ
Postiți հետո եւ ինչ ընթացք ունեցավ։ Ասեմ, մեր ծանոթությունը սկսվել է Instagram-ից ու առաջին շփումը հենց Instagram-ով է տեղի ունեցել, որովհետեւ ես սովորականի մանձնական փակ էջով հետևում էի արդեն Հովոյին, իր ընտանիքին, ավելին ասեմ, որ մենք նոր ենք ծանոթացել, ես ուղղակի Հովոյիս թոյիներին նայում էի, որ օրինակ 1000 հոգի նայել է իրան ու ես հենց ասում էի, վաո, այդ ինչ թիվով պոդկասթում ես քորոջ 1000 հոգի, ոնց միտեսեք աստղային բաներ ինչ որ, հետո հիմա որ արդեն ես այդ ճանապարհով անցել որը պատկերացնա։ Իսկ առաջին հանդիպումը Դալմայում է եղել։ Ինքը Սիսիանից Երևան էր վերադառնում ու ասենք շատ պատահական այնպես ստացվեց, որ ինձ պետք է շատ շտապ power bank, որ հեռախոսս չանջատվի եւ այլն, ու ինքը ասենք շատ արագ չեմ մի գնա Դալմայից, ես հեսա գալիս եմ ու ասենք մի տեսակ կինոշն է ստացվում, որ պատմեմ ինքը ինքը տենց ապրում է։ Հերոս է եկավ ու փրկեց։ Դեղի շորիկով էի Համալսանից դուրս է եկել, ասենք գրքերը ձեռքս, ասենք որ Դալմայում սպասում եմ ինքը սորոչկա է հակել, բան ասենք իրո։ Մի խոսքով շատ հավես էր այդ պահը իրականում ու այդպես շփումը այդպես է սկսվել ու միանգամից իրար լեզուն հասկացել ենք, այսպես ասած, էլի ամեն ինչ շատ հեշտ է եղել առանց որևէ դրամաների։ Հետո արդեն տեղափոխվեցիք Ամերիկա եւ այդ շրջանում հաճախ առանձին էիք լինում, այդ հեռավորության վրա սերը պահպանելու համար ինչ փորձություններ հաղթահարեցիք։ Իրականում մենք արդեն 1 տարի էր ինչ ընկերություն ենք անում ու արդեն իմացանք, որ պետք է միացել նաներ տեղափոխվենք ու իրականում շատ դժվար ճանապարհ ենք անցել, որովհետև ամենասկզբում Հովոն ասենց շատ դեմ էր այդ ամեն ինչին, ընդհանրապես չէր ուզում, որ ես գնայ, բայց պայմանավորվեցինք, որ չէ, գնում եմ, վերադառնալու եմ, որովհետև ես էլ Համալսարանում 4-րդ կուրսում էի սովորում ու պետք է վերադառնայի, որ ավարտեի անպայման, չէի ուզում կիսատ թողնել։ Գնացի 2 ամիս հետո վերադարձա, բայց ես պատկերացրեք 2 տարի 8 ամսվա ընթացքում 7 անգամ Հայաստան եմ գնացել, ինչը որ sense շատ մարդկանց համար է, որ ասում են ոնց էս այդ ճանապարհը անցել, բայց արդեն չէի մտածում ինչքան դժվար է այդ թռիչքը եւ այլն, որ ես գիտեի, որ պետք է գնամ Հայաստան, չգիտեմ, շատ կարոտած, անընդհատ այդ բաժանությունները բավական դժվար է եղել մեզ համար, բայց ամենակարևորը գիտենք, որ վերջում մեկը հաղթահարելու ենք, ինչքան էլ մեզ տրված այդ ժամանակը, պատրաստ ենք ու այդպես էլ եղավ։ Հովիկ, դուք ձեր կողմից կներկայացնեք այդ բաժանման առանձին լինելու շրջանները։ Ամեն դեպքում բաղով հաղթահարեցինք ամեն ինչ, դա հաստատ։ Ես հիշում եմ այդ օրերը, նենց որ ավելի շատ հիմա վառ տպավորվում եմ մենակ այն պահը, որ իշխոր Լիլիթը որ գնում է մի 6 ամսով, ես մի բան պետք է անեի, կամ նիհար էի, կամ չգիտեմ, ասենք զբաղվեցի իրականում, հա, ուզում էի ավելի իր վերադարձի ժամանակ ուզում էի ավելի իշխոր մի լեվել ավելի բարձր լինեի, ինչու՞ թե իրան գոհացնելու կամ շուտ, չգիտեմ, ինչ-որ sense մի բանի համար, որ ինքն է տենա ուրախանա, զարմանա, ասի, ինչ-որ բան փոխվի, այտենց ինչ-որ սուրպրիզներով միշտ։ Ամեն դեպքում սպասը միշտ, որ իրա գնալու ժամանակ արդեն մենք ոնց որ էր դե ամեն օր իրար հետ, ոնց sense բնականաբար ինչ-որ sense ձևի բան ենք անում, առօրյայի ինչ-որ sense-ից բաների համար խոսում ենք, բան ասում, ով թե գնում ես, գնա, բան։ Հենց այն գեյթը մտնում էր, թե չէ, այն գազարագույն զվարթնոցը, հենց այդ գեյթը մտնում էր, ասում, հետարի ներվերս կեր, այն ինչ ուզում ես արա, մենակ թե հետարի, սենց միշտ նենց հայար էլի, ամեն անգամ ճանապարհում էի, դեմի 10 վարկյանը շատ ուրախ ասում էի գնա, հետո 6 ամիս շատ դժվար սպասում էի, ուզում ասեմ, որ Լիթի շատ սպասել եմ միշտ, սրտատրոպ, ամեն անգամ մի ձևի հետաքրքիր, հետաքրքիր է, շատ կարոտում ենք իրար, սկսում ենք զգալ արժեքը ամեն ինչի։ Ամեն դեպքում ահագի ման սովորացրեց, ինչը որ իրար հետ ապրելով հաստատ չէին կարող ուսումնասիրենք։ Լիլիթ, իսկ երբևէ ամերիկյան երազանքով տարված եղել ես։ Երբեք ես կասեի, ու նույնիսկ այդ պատմությունը, թե ինչպես մենք գրին քարտ շահեցինք, շատ ստրեսային է եղել իրականում մեր ընտանիքի համար, որովհետև ընդամենը երկրորդ փորձից է ստացվել ու նույնիսկ իմ հայրիկը, երբ որ այդ քայլին դիմել է, չի պատկերացրել ուղղակի, որ հնարավոր է մի օր այդպիսի բան տեղի ունենա, ու երբ որ իմացանք, որ այդ հնարավորությունը ընձեռվել է, իրականում շատ երկար մտածել ենք գալ, թե չէ, հետո մյուս կողմից ուղղակի շանսը բաց չթողնելու, միգուցե փորձելու, որովհետև օրինական ճանապարհով է եւ այլն, բայց երբևէ նույնիսկ չեմ պատկերացրել, որ ես կարող եմ մի օր հայտնվեմ այստեղ,
այդպես է տպավորությունը, որ նույնիսկ հիմա ես այստեղ եմ, ասես պատկերացնում եմ, թե ինչքան հեռու է Հայաստանից, ու ես ինքս առաջին անգամ ինքնաթիռ նստել եմ Միացյալ Նահանգներ գալուց։ Ես չեմ ճանապարհորդել մինչ այդ, չեմ գնացել ոչ մի ուրիշ երկիր, ու այն միանգամից Հայաստանից ու գնում ես Միացյալ Նահանգներ, այդ, չգիտեմ, շատ մեծ մեծ փոփոխություն էր մեր կյանքում, որին մենք միգուցե եւ պատրաստ չենք այդ պահին։ Հովիկ, Լիլիթը փաստորեն ասաց, որ այդ շրջանում 7 անգամ եկել ու վերադարձել է Հայաստան, այս ա ձեր առաջին այցն է։ Այդ տարբերությունների մասին հարմարվելու այդ, ես միշտ հարցազրույցների ժամանակ խոսում եմ մարդկանց հետ այս մասին, քանի որ բոլորի մոտ էլ անկման շրջաններ լինում են այդ նոր միջավայրում հաստատվելու, մի տեսակ դատարկություն ես զգում ու չես կարողանում գտնել այդ իմաստը, ինչի համար ես դու այստեղ, ինչպես հաղթահարեցիր։ Ամեն դեպքում դեռ հաղթահարում եմ, դեռ միջևեր չեմ հասել, դե մեզ ինձ շատ օգնում է այն փաստը, որ մեկ-մեկ փողոցում կամ ասենք խանութում կամ դուրսը, որ մեր նախկին հաճախորդներից տեսնում եմ ու եղել է անգամ դեպք, ես գնացել եմ բանկ ինձ քարտ հանելու, այնպես էր ստացվել, որ կացության թուղթ պետք ներկայացնել քարտի համար, դա չունեի, այդ ժամանակ չունեի, որովհետև հենց նոր էինք եկել, դուրս էի գալի, իմ հաճախորդներից մեկը էս մեսիջ արեց, որ հետ արի քեզ օգնեմ, գնացի սենց այդ օրը, տենց ոնց որ արդեն ջերմացած ինձ գացի, ասես թե պաստորեն լավ ծանոթ մարդիկ կան ու հայերը շատ լավն են, ու տենց ամեն բնակավարում, թե քաղաքապետանում էլի գնացել ենք, էլի հայ մարդիկ, որ ճանաչել էին մեզ, իմ նախկին հաճախորդներից ամեն տեղ օգնում են շատ, որ սենց մարդ մենակ իրեն չզգա էլի, դատարկությունը չզգա, ես կասեմ էսպես, երևի բացեր կա, որոնք որ չեն լրացնի ոչ ոք, դա ծնողներն են, և հայրենիքի են այն անկյունը, որտեղ որ դու լրիվ քեզ հանգիստ ես զգում, ամեն դեպքում ստե ինչքան են, որ կարպետներ փողոցում փռենք կամ սարերը մի քիչ նմանացնենք, կտրտենք, սարքենք մասիսին, այնուամենայնիվ մի քիչ մեզ օտար, միջև վերջ մեզ հարմար չենք զգալու, կարծում եմ, ամեն դեպքում ամեն ինչ մարդկանց հետ, կինս շատ լավ ինձ օգնում է, միշտ ասում է, ամեն ինչ լավ անելու, ամեն ինչ նորմալ անելու, դու քո գործը տարա, դու շատ լավ նկարի չես նկարի, քո վերջ, մենք ամեն ինչ այստեղ կհասնենք, ամեն դեպքում այսպես դեռ հաղթահարում եմ։ Իսկ կարոտի մասին խոսենք, ծնողներից բացի ամեն ինչ շատ ինչն է կարոտում։ Կարոտում եմ, երևի գիտեք ոնց, աշխատանքի տեմպը, որովհետև այստեղ դուք ինձ լավ գիտեք, որ 7-ից կեսից հետո դուրսը գրեթե անգամ սկյուռիկները եւ կատուները գնում են իրանց բներով, քանի որ չգիտես ինչի չի կարելի, բոլոր ավակադոներն ու մերսեդեսները գնում են իրանց տայանքը, եւ շատ շատ լուր է այստեղ ամեն դեպքում, բայց Երևանում թե մեր խմբի հաճախ աշխատել է ամեն օր հարսանեկներ, նկարահանումներ, մեր ընկերները, մենք Առորյան մեր շատ ուրիշեր են տեղ, ակտիվությունը չկա համել այստեղ նրա պատճառով, որ ոչ թե մենք չենք կարող ստեղծել այդ ամեն ինչը, ուղղակի նախ շրջապատը այնպեսին չի, չունենք այն ինչ որ Հայաստանում էր, որովհետև մեր ընկերները ուղղակի, չգիտեմ, անփոխարինել էին այնտեղ, այն որ իրանց հետ մի վարկյանում մի բան որոշում ես, վերջ, կարելի է իրականացնել, իսկ այստեղ սենց պետք է պլանավորես, բոլորն աշխատում են, բոլորը, չգիտեմ, պետք է հասցնեն, որ ես ամսվա վարձը տան իրանց տան, բոքսերը շատ են, հա, բոքսերը ավելի շատ են, չնայած որ մենք էլ Հայաստանում վարձով ենք ապրել, այնպես չի, որ ասեմ մենք վարձ չենք տվել, չենք իմացել դա ինչա, բայց համենայն դեպս ավելի հեշտ ենք այդ ամեն ինչը ձեռք բերել, քան որ այստեղ, որովհետև միշտ այստեղ միտքը զբաղված է, անընդհատ դու մտածում ես ոնց հասցնես, մի բան ավել չանես հանկարծ, որ չգիտեմ մի բանից հետ չմնաս, մի խոսքով այստեղ պետք է գաս այն նպատակով, որ եթե դու աշխատում ես, վերջ, այդ դրան ես տրվում, ու բլոգինգը ընդհանրապես այդեղ իմ կյանքը չի համապատասխանում այն ամեն ինչին, ինչ որ Հայաստանում էր, որովհետև եթե ես առաջին տեղում դնեմ բլոգինգը, ես հաստատ չեմ կարողանա աշխատեմ այն ինչ որ պետք է ես Հայաստանում օրինակ աշխատեի, դրա համար այստեղ տեղերով փոխվել է, լուսանկարչությունն եկել է առաջին տեղ, բլոգինգը գնացել է երկրորդ տեղ, որովհետև
այսպես ասած գումարի աղբյուրը դարձել է նաև հենց լուսանկարչությունը, ոչ թե բլոգինգը, իսկ Հայաստանում հաստոյն հակառակն է։ Լիլիթ, կհիշես առաջին գումարը աշխատած բլոգինգի շնորհիվ ինչ համագործակցության արդյունք էր եւ եթե կարելի է որքան էր։ Ուրեմն առաջին անգամ Instagram-ով 5000 դրամ եմ աշխատել գումար գովազդի դիմաց, գովազդել եմ ճիշտ ասած այդ գովազդը որ հիշում եմ, ես հիմա ասում եմ, վայ, ես որ լինեի, ո՞նց եմ ես այդպես բան արել իրականում, որովհետև ուղղակի սենց տեղյակ չլինելով շատ ուրախացած, որ ինչ որ մեկը ինձ գովազդը ուզել բան, ինքը մաշկաբան մի աղջիկա էջեր, ում ես գովազդեցի առանց տեղյակ լինելու ինչ մասնագետ է ինքը, ինչքան լավ կամ վատ անում իր աշխատանքը, ուղղակի շատ ուրախացած, որ ես պետքա գումար աշխատեմ։ Ու հիշում եմ համալսարանում սենց ընկերուհիներից գնաց լասում, երեխա գիտեք չէ ինձ բանը գովազդի առաջար կակել 5000 դրամ եմ ես ուզել բան։ Այդ եղել է ամենա առաջին ու այդ փոքր գումարը, որ ես ինքս աշխատեցի բլոգինգի շնորհիվ, բայց հետո ժամանակի ընթացքում հենց հիմա կոնկրետ ես հասցրել եմ այդ ամենը նրան, որ շատ-շատ պատասխանատու եմ վերաբերվում, որովհետև ուղակի գումար աշխատելու աղբյուր չի դա, որովհետև ես շատ դեռահասների եւ օրինակեք նույնիսկ ինձնից մեծ տարիքով կանայք կան, որ ինձ միշտ գրում են, որ այնքան հետաքրքիր է ձեր էջից, նոր բաներ ենք սովորում, ու ես հենց այնքան ինձ պարտավորված եմ զգում, որ նույնիսկ ինձնից տարիքով մեծ կանայք, որ ինձ պետք է խորհուրդ տան, ես իրենց խորհուրդ եմ տալիս, ու դա օգտակար է լինում, դրա համար շատ-շատ հենց մեծ պատասխանատվությամբ եմ հիմա վերաբերվում, որ հիշում եմ, շատ ծիծաղում եմ, ասում ոնց կարա, ես չգիտեմ, դեմքի ինչ-որ հետ կապված մասնագետի, ես ուղղակի 5000 դրամով գովազդանեի ու չիմանայի հետո, օրինակ, ինչ-որ մեկի հետ մի դժվար պատահար չի տեղի ունենա։ Իրականում անկեղծ ասեմ, այն process-ը, ինչ որ ես ներկայացնում եմ գովազդի տեսքով թեկուզ, հիմնականում միշտ այնպիսի գովազդ եմ վերցնում, թեկուզ այդպիսի տուրեր եւ այլն, որ մեզ հետաքրքիր լինի, որովհետեւ եթե ինձ բացարձակ հետաքրքիր չլինի, ես ինչքան էլ տանջվեմ, չի լինելու արդյունք դրանից, բայց համ այդ ամենի մեջ դրականը կա, համ այդ բացասական կետից մեկը հենց այդ է, որ ոչ թե անկեղծ չեմ վայելում, այլ ուղղակի ոնց որ ժամանակը մի քիչ այնպես է ստացվում, որ ավելի շատ վատնում եմ, չգիտեմ, սիրուն սթորիներ, սիրուն վիդեոներ նկարելու համար, որ ամեն ինչ իդեալական լավ լինի, չնայած այդ ուղղակի իմ մոտեցումն է, որովհետև ոչ հնարավոր է բոլոր բլոգերներն են, որ այդքան լուրջ են վերաբերվում կամ չգիտեմ, իրենց ժամանակը ավելի շատ դրա վրա են ծախսում, բայց ես ոնց որ պատասխանատու մոտելում եմ դրան, որ եթե գովազդա, վերջից պետքա ամեն ինչ անեմ, որ իմ սրտով լինի ամենաառաջինը։ Ես ուզում եմ մի բան էլ լրացնել, ամեն դեպքում խոսքը հենց Լիլիթի մասին չի, թեկուզ իմ փեսան քուրիկի ամուսին, թեկուզ յուրաքանչյուր բլոգերի ամուսին, ես ուղղակի բոլորի անունից կհամարձակվում ասում, մենք շատ շնորհակալ ենք մեր կանանցից, որովհետև եթե իրենք չլինեին, ուղղակի մեր ապրած կյանքի 20%-ը ինչ որ մենք տեսել ենք, դա իրենց շնորհիվ է, որ իրենք մեզ տնից հանել են կամ գործից ձեռքերն այդպես քաշեն, ասենք գնանք էսի վայելենք, տեսնենք, ինձ թվում է ամեն դեպքում ահագին չբացահայտված բան կլիներ Երևանում, Ամերիկայում, եթե Լիլիթը չլիներ իմ հետ իմ կյանքի կեսը։ Ես կարծում եմ, որ հակեմ քսում։ Անկեղծ ես օրինակ երբեք չգիտեմ, տղաներով չէի, թեկուզ հենց այդ տուրերից չէի մասնակցի, որովհետև ես կասեի, ես գործի եմ, մոնտաժ ունեմ անելու կամ պետք է աշխատեմ, ասենք Լիլիթը, թեկուզ քուրիկը կամ եւ այլն բլոգերները իրենց մասնագիտությունը շատ ահագին favor գա կազմակերպում քո առօրյա սերի կյանքի մեջ, հաստատ ճիշտ է։ Լիլիթ, ուզում եմ հասկանալ, ծնողները սկզնական շրջանում լուրջ էին վերաբերվում քո առած աշխատանքին, այդպեսի հանդիմանանք չկար, որ թողել ես մասնագիտությունը, դու ինչ որ ըստ իրենց անլուրջ բանով ես զբաղվում։ Իրականում համալսարանն ավարտելուց հետո այնպես չի եղել, որ իրենք ինձ ստիպեին կամ չգիտեմ ասեին, այ պետք է այդ մասնագիտությամբ աշխատես, ես ինքս միշտ պատասխանել եմ այդ հարցին, որ ոչ թե ես փոշմանում եմ, որ այդ բաժնում եմ սովորել, շատ-շատ բան եմ սովորել իրականում ու շատ ուրախ եմ, որ հենց այդ բաժինն եմ ընտրել, բայց ես հենց ընթացքում սովորելու հասկացել էի արդեն, որ այդ ընտեղը չի, որտեղ որ ես պետքա լինեի, այսինքն դա իմ մասնագիտությունը չի, որովհետև ես հասկանում եմ, որ ես ավելի շատ իմ բնավորությամբ պետքա կարիերիստ լինեմ, որ կարողանամ, չգիտեմ, որպես դիվանագետ, միջազգային գետ այդ ճանապարհը կառուցեմ, իսկ դա իմը չի։
Հետո երբ որ բլոգինգը սկսվեց իմ կյանքում, այսպես ասած, ամենասկզբում չէի ասի, որ շատ լուրջ է, այսինքն չէին պատկերացնում, որ հիմա ուր որ ես հասել եմ կհասնեի այդ հարցը, բայց ոչ մի անգամ դեմ չեն եղել, ուղղակի մի քիչ իրենց համար խորթ էր, որ ես կարող էի իմ առօրյան շատ բաց ներկայացնել, ուր են գնում, ինչ են կանում եւ այլն, ու միշտ այդ կարծրատիպային, նույնիսկ մայրիկս, հայրիկս այդքան չէ, բայց տատիկս միշտ որ խոսում էր, ասում էր. «Այդ խոմբոն մի ցույց տուր, հազար աչք կա, բան, թող չիմանան» եւ այլն, միինչեւ այսօր էլ այդպես է, բայց արդեն կամած-կամած իրենք սովորեցին, որ չէ, ես դրան չեմ տրվում, հետո շատ հնահավատ բաներ կան, որ եթե դու համեմատես բլոգինգի հետ, երբեք չես կարողանա ոչ ստորի անես, ոչ պատմես մարդկանց, ոչ քո հաջողությունների մասին, ոչ անհաջողությունների մասին, բայց եթե այն լսարանը, որ դու հավաքել ես, քոնն է, այսպես ասած, դու լրիվ ազատ ես իրենց առաջ, որովհետև հենց հիմա ես ինձ այդպես եմ իմեջում զգում, ես գիտեմ, որ ինձ հետևում են մարդիկ, ովքեր, ճիշտ է, մարդիկ կան, ովքեր միգուցե չսիրելով են ինձ հետևում, ինչ որ, չգիտեմ, նախանձախ ընտրություն կա այդտեղ, բայց գիտեմ, որ միշտ փորձում են աջակցել ինձ, մեծամասնությունը ամենայն դեպս, ու միշտ ինձ նույնիսկ ճիշտ եմ համարում, որ այն նեղված պահերով էլ կիսվեմ եւ այլն, ու հիմա իմ մաման այնքան, հենց մամաս կոնկրետ, այնքան լուրջ այդ ամեն ինչին վերաբերվում, որ նույնիսկ երբ որ այդպես հաց ենք պատրաստում եւ այլն, ես այդ ժամանակ ասում եմ, լավ, թողնեմ այսօր սթոյի չանեմ, հանգիստ մարդիկ իրենց հաց ուտեն, չէ, մամա sense դասավորումա, բոլորին ասում է, սուս մնացի, մի հատ լիլո սթոյի արա, մի հատ sense սիրուն ես դնեմ ես արա, մի խոսքով շատ լուրջ է վերաբերվում արդեն, որովհետեւ գիտի, որ նույնիսկ հիմա, երբ մտքեր կան, որ մենք համեմատում ենք Հայաստանի ու այստեղի մեր կյանքը, ինքը լրիվ պատկերացնում է, որ ես Հայաստանում ավելի պահանջված եմ, ու իմ տեղը Հայաստանն է, ոչ թե Միացյալ Նահանգներում։ Այ Լիլիթ, ոլորտի մրցակցության մասին, հա, մի տեսակ թվում է, թե այդտեղ մրցակցության կանոններ չկան եւ ամեն մեկը մղվում է առաջ, ոնց կարողանում է։ Այ այդ մրցակցությանը դիմակայելու համար ինչ է պետք անել։ Իրականում ես ինքս մրցակցության մեջ չեմ եղել ոչ մի անգամ։ Իրոք կա այդպիսի բան, որ ամեն մեկը անում է այն, ինչ որ իր ուժերից, իր ուժերը թույլ են տալիս, որպեսզի կարողանա առաջ գնալ, մեկը մյուսի հետ համագործակցելով, հնարավոր է, որ բլոգերների մեջ լինեն մարդիկ, ովքեր իրար հետ այդքան լավ հարաբերություններ չունեն, միգուցե որոշ պատճառներով, բայց ես միշտ այդ առումով փորձել եմ sense բոլորի հետ հավասար հարաբերությունների մեջ լինել ու անել այն, ինչ որ ես ինքս կարող եմ, առանց որևիցե մեկի հետ մրցակցելու, այսինքն որ ես ուզեմ այս մարդուց ավելի առաջ լինեմ, որովհետև ես հասկացել եմ, որ եթե ինձ այս լսանը հետևում է, հետևում է նրա համար, որ ես Լիլիթ Դավթյանն եմ, այսինքն եթե ինքը ինձ սիրում է, սիրում է դրա համար, ինձ համար միևնույնն է, թե մյուսին, օրինակ, քանի հազար հոգի ավելի շատ մարդ է նայում, որովհետև ես անում եմ այն, ինչ որ իմ լսարանն է սիրում, ու փորձում եմ հենց այդ դրա մեջ առաջ գնալ, փորձում եմ միշտ կարծիք հարցնել, տեսնել, թե իմ լսանը ինձ ինչ է պահանջում, որ կոպիտ ասած այդ իմ level up-երը լինեն միշտ իրենց հետ համապատասխան։ Նոր լսարանը նույնիսկ, երբ որ ես ձեռք եմ բերում, ես հասկանում եմ, որ պահում եմ ես այդ դիսցիպլինան, կարողանում եմ նենց անել, որ նույն տեսակի մարդիկ հավաքվեն, միշտ կարողանում եմ սենց իրենց պահել ինձ մոտ, ու որ ասեմ, մրցակցություն եղել է, չեմ հիշում այդպիսի դեպք, ամենայն դեպս միշտ արել եմ այն, ինչ որ ինձ դուր է եկել, չեմ փորձել ոչ մեկին ոչ նմանվեմ, ոչ ինչ որ մեկից առաջ անցնեմ։ Հովիկ, ամեն ինչ ունի երկու կողմ, այդ hate կոչվածը բնականաբար ոչ մեկ էլ չի կարողանում խուսափել դրանից, այ այդ ամեն ինչից հետո ինչպիսին է Լիլիթը տանը, ու ոնց եք համատեղ երևի թե ուժերով հաղթահարում։ Դե տխրում է, ինչի՞ չէ, ինքը ցույց չի տա, երբեք չի անդրադառնում ստորների միջոցով, որ ինչ-որ մեկ իրան ինչ-որ բան ասել, բայց ինքը տխրում է, ամեն դեպքում, բայց ինքը իր մեջ իրան արդարացնում է, ես ուղղակի չեմ հասցնում իրան օգնել, ինքը շատ շուտ է տխրում ու շատ շուտ իրան հաղթահարում է, ես միչեւ ուզում եմ մի հատ միտք ասեմ, կյանք, ամեն ինչ լավ, ու ինքը արդեն լավ բառերը, վсё, ամեն ինչ նորմալ է, վերջ, վсё, անցավ։ Նա ամեն դեպքում արդեն ժամանակի հետ ավելի է կանանում Լիլիթես գործի մեջ, թե սկզբից ինքը ինչ-որ մի հատ լրիվ անծանոթ մարդու ուղղակի կետադրական սխալի պատճառով, չգիտեմ, ինչ-որ բան գրեն, ինքը ահագին կեսօր կտխրեր, հիմա օրերեցօր ավելի, չնայած ասեմ, որ շատ քիչ են բացասական կոմենտ գրողները ու ավելի են քչանում, հաճախ ամեն դեպքում Լիլիթն արդեն բանալին գտել է այդ հաղթահարելու իմունիտետը, արդեն իրոք իմունիտետը, որովհետև
ամենասկզբից շատ դժվար է եղել, երբ որ մանավանդ հենց ասում եմ, որ երբ որ Միացյալ Նահանգների մասին էի խոսում, եթե կասեի դրական կողմեր, միշտ կհայտնվեին մարդիկ, ովքեր բացասականով կփորձեին, չէ բախի, այս մասը չեք ասում, այնպես եք ներկայացնում, ոնց որ, չգիտեմ, դրախտ այս այնա, բայց հիմա երբ որ բացասական եմ խոսում, դե գնացել եք, բան կխոսակ, ինչ որ մի խոսքով, բայց դա մի հատ առանձին թեմա է, ես թվում այդ առանձին հարցի պետք է արժանանա։ Ես հիշում եմ ուղղակի դեպքեր, որ այդ հեյթը ինձ հասցրել է այն աստիճանի, որ ես լացել եմ, շատ վատ եմ ինձ զգացել եմ, որ նույնիսկ օրեր է եղել, որ ես ամենասկզբում շրջանում մտածում էի, որ վերջել չեմ շարունակելու, էլ թոյ չեմ անելու եւ այլն, չնայած որ եթե իրականում եւի ուրիշին պատմենք, ասեր, հա լավ, դրա մեջ ինչ կա, որ դրանից, բայց շատ եմ նեղվում, ասեմ, սրտիս մոտիկ ընդունում, հողոն միշտ եմ, որ նույնիսկ եղել է ինքը իմ հերոսը ուրիշին voice-ը ուղարկել, ասեմ, շատ հանգիստ, ինչի եք, բայց դուք տենց բաներ ասում, այդ ինչի է, լինի թե ինչ ասել, արե ձեզ բան, ասես, բայց հաղթահարեցինք այդ շրջանը, որովհետև հիմա նույնիսկ այս իմ կարգավիճակում ինձ նեղացնել շատ դժվար է, ես այն որ սենց ինչքան էմոցիոնալ եմ, այդքան փորձում եմ արդեն հասկանալ, որ ամեն տեսակ մարդ կա ու ոչ բոլորին կարա ամեն ինչ դուր գա, ինչ որ դու անում ես, չնայած որ ես միշտ փորձում եմ իմ մեջում, եթե նույնիսկ չեմ խոսում, որ նեղված եմ, բայց խոսում եմ, որ կարելի է լինել մարդկանց հետ մի փոքր ավելի ներփանակատ, մոտենալ ինչ որ հարցերի, եթե նույնիսկ կարծիք եք հայտնում, այնպես պետք է հայտնեք, որ դիմացին լա մարդ, չգիտեմ, չնեղացնեք, որովհետև մեկ-մեկ եղել է ինձ այնպես են գրել ու ես իրենց այնպես պատասխանել եմ, որ չեն պատկերացրել, որ ես կարող այդքան հանգիստ գրեի իրենց, բացատրեի, որ այ գիտեք, սենց-սենց բան կա, պետք չի այդպես բացասական դրամատուրգ ու դրանից հետո նամակը, ոյ Լիլիթ ջան, չէ, մենք ձեզ այնքան շատ ենք սիրում, ուղղակի մեր կարծիքն ենք հայտնում, բան, ոյ որ այդպես փորձում եմ համենայն դեպս մարդկանց մեջ գոնեմ դա օգտագործել որպես ինչ-որ դրական հատկանիշ, որ փորձեմ մարդկանց բացատրել, որ բլոգեր չի նշանակում, որ պետք է նստենք ու լսենք այն բոլոր խոսքերը, որոնց միգուցե մենք արժանի չենք, այսինքն դուք ամեն կարծիք չի, որ կարող եք հայտնել, պետք է դա անեք այնպես, որ ոչ մեկին չնեղացնեք։ Լիլիթ, ինչ խորհուրդ կտաք սկսնակ բլոգերներին, ովքեր որոշել են այ բլոգինգը դարձնել լիարժեք մասնագիտություն։ Ամենաառաջին մեծ խորհուրդը, հենց ինչի մասին մենք նոր խոսում ենք, չընկճվել, չվախենալ, եւ գիտեմ, որ շատ-շատ հենց աղջիկներին վերաբերող մի հատկանիշ կա, որ իրենք սկսում են սթորիներ նկարել կամ բան, սկսում են լարվել, անընդհատ լսում են իրենց ձայնը, չէ, դուր չի գալիս եւ այլն, այդ ամեն ինչը իմացեք, որ ժամանակի հարց է, որովհետեւ բոլորս ենք այդ ամեն ինչի միջով անցնում, բայց արդյունքում հաղթահարելի է, որովհետեւ եթե դու հասկանում ես, որ ունես մարդկանց տալու այն ինչ որ օրինակ հասկացել ես, որ պակասում է Instagram-ում եւ որոշել ես հենց բլոգինգը դրա հետ կապված շարունակել, ես վստահ եմ, որ եթե օգտակար է ձեր edge-ը, ապա հաստատ դուք կունենաք ձեր լսարանը, պետք չի շտապել ու մտածել, որ պետքա միանգամից հազարավոր մարդիկ ձեզ հետևեն, կամ պետք չի ամենակարևորը դարձնել դա գումարի աղբյուր, որովհետև ինչպես ես ասացի իմ փորձով, ամենասկզբում շատ ուրախանում ես, երբ գալիս են ինչ-որ առաջարկներ, բայց ժամանակի ընթացքում պետք է հասկանալ, որ այն մարդիկ, եթե նույնիսկ իրենք 1000 հոգի են կամ 2000 կամ 10000, բոլորը ինչ-որ մի բան սովորում են քեզանից, եւ միգուցե քո լավ օրինակը, եթե նույնիսկ կա վատ օրինակ, այսպես ասած, դա եւս վերցնելու են, պետք է լինել պատասխանատու, ամենակարևորը չընկճվել ու չհիասթափվել, որովհետեւ սկիզբը միշտ բոլորի համար դժվար է թվում, մանավանդ երբ հանդիպում են այդ հեյթ կոչվածին։ Ամեն ինչ անցողի կայս կյանքում, իմացեք, եթե դուք որոշել եք այդ քայլը անել, ուրեմն պետք է այդ իմունիտետով պատրաստված պինդ մտնեք այդ ասպարես ու փորձեք անել նոր բան ամենակարևորը, որովհետև բլոգինգը հիմա շատ զարգացած է, շատ-շատ են մանավանդ հայկական շուկայում մեր բլոգերները, ովքեր ամեն օր նոր բան են փորձում ներկայացնել, պետք է գտնել են ինքնատիպությունը, որը դուք ունեք, յուրահատկությունը, եւ հենց դրանով ներկայանալ, որ մարդկանց ավելի հետաքրքիր լինեք։ Հովիկ, ո՞նց եք պատկերացնում ձեր ապագան, եթե հարց առաջանա ընտրելու երկիր, որտեղ պիտի ապրեք, ոչ թե այսպես երկու երկրների միջև։ Միանշանակ ես կարծում եմ, որ կշերկի նժերվի դրածը Ամերիկան ու Հայաստանը, չէ՞, բնականաբար ես կարծում եմ, որ Հայաստանում
ամեն դեպքում Հայաստանում ես ինձ ավելի հարմար եմ զգում։ Չնայած որ ես երկրում էլ շատ իր բլուզները կան, ես կարծում եմ, որ վերջնական, եթե դնենք հարցը այսպես, եթե դու կամ պետք է այստեղ ապրես, կամ այնտեղ, բնականաբար Հայաստանում։ Բայց ամեն դեպքում չեմ ուզում վատաբանեմ իշխոր այս երկիրը, ինչի է մեկ ավելի լավ կամ մեկը վատ։ Ուղղակի ես կարծում եմ այսպես, մի կյանք ենք ապրում, որտեղ որ քեզ լավ ես զգում, պետք է այդտեղ պետք է ապրես։ Այդպես։ Եվ հրաշքի սպասումով վերջին օրերն են, կարծում եմ, երբ արդեն հաղորդումը եթերում լինի, Մարկը բարով լույս աշխարհ եկած կլինի։ Լիլիթ, այդ մայրական հաճելի պարտականությանը ինչպես ես պատրաստվում, ինչ հոգեվիճակում ես։ Իրականում լրիվ հոգեպես պատրաստ եմ, որովհետև այս ամիսների ընթացքում ես շատ-շատ եմ բնականաբար մտածել այն ամեն ինչի մասին, ինչ մեզ սպասվում է, այն նորությունն ու փոփոխությունը մեր կյանքում, որ պետք է լինի, ու հասկացել եմ, որ ես որպես ապագա մայրիկ լրիվ պատրաստ եմ, ու չգիտեմ, այդ ամեն ինչը սենց այնքան լավ եմ պատկերացնում ու այնքան դրական կերպով, որ նույնիսկ միշտ փորձում եմ ինձ հետևող մարդկանց էլ այդ ամեն ինչը փոխանցել, որովհետև ես մինչև իմ հղիությունը շատ բլոգերների հետևել եմ, որոնցից որ ավելի շատ բացասական էներգիա եմ ստացել ու նույնիսկ պահիտակ եղել է, որ մտածել եմ, որ անկեղծ եմ ասում, այ այնպես են ներկայացրել, որ մտածել եմ, միգուցե այդքան էլ լավ բան չի երեխա ունենալը, անկեղծ եմ ասում, որ ասենց պետք է շատ երկար մտածել, երևի շատ երկար հաշվարկել, բայց երբ եկավ այդ շրջանը, որ ես եմ պատկերացնում արդեն ինձ որպես մայրիկ, հասկացա, որ դրանից հրաշք բան չկա։ Ես նույնիսկ մինչև այսօր մտածում եմ, որ երբ որ ես պետք է իրան գրկեմ, այդ պահը չգիտեմ, իրոք հրաշք է ինձ։ Այդ հարցը պետք է ինձ տայք, իրականում։ Ես ուզում եմ հասկանալ, թե ձեր կյանքում ինչ գույն է փոխվել հայր դառնալու այդ գաղափարը, միտքն իմանալուց հետո։ Շատ լավ, իմ մասով հեսա կներկայացնեմ, բայց Լիլիթի հարցին լրացում որպես ասեմ, որ ինքը արդեն շուրջ առաջին նվերը մեզ շորի տվել են, բալիկի բոդին նվիրը մեզ մոտավորապես 6 ամիս առաջ, կամ այն օր այդ բոդից հոտաքաշում։ Ինքը ամեն օր ծալում է, դասավորում է, ինքը ամեն օր խոսում է իր բալիկի հետ, ինձ կտկտացնում, ասում է, «Դես այսօր ստեղ ենք գնում, այսօր գնում ենք էսի գովազդենք»։ Ինքը շատ ուրախ իր մայրանելով, ես չեմ կասկածում, ինքը իր մասին մտածելուց հուզվում է, պատկերացնում եք, ես բան, ես օրինակ չգիտեմ, ինքը իրանք բաբշե առասարակ իրանք ընտանիքով հուզվող մարդիկ են, շատ չասեմ հուզվող, այլ էմոցիաները իրանք ավելի վառ են, էլի արտահայտում։ Ինքն է, որ շատ բարիկի մասին որ խոսում ենք, ինքը սկսում է հուզվել, ասես արցունքների միջոցով իր այդ հուզմունքը հանում է, հիմա էլ իր աչքերը լցվել է, որ ինքը իր բարիկին պատկերացրեց։ Ես իմ մասով ինչ կարամ ասեմ, չեմ իրացկյանք։ Իմ ասով ինչ ասեմ, ես շատ լավ, ինքը շատ լավ ընկեր ունենալու իմ տղեն ամենաառաջինը, որովհետև ես էլ շատ ավանդական բաները տենց կարողա, ճիշտ է, ես չեմ ասում, որ դա սխալ է, բայց ես ավանդական չեմ շարժվել, ինչ որ նահապետական, այսպես ասեմ, որ ինքը բանը, ես ինչ ասեմ, ինքը այն սովորի, կամ ես իրան շատ օգնելու եմ, ուղիներ եմ տալու, շատ վայելելու եմ իրա մեծանալը։ Չգիտեմ, ինչ որ այս աշխարհում 8 միլիարդ մարդկա բոլորը երեխա են եղել, ինչ որ ծնող են ունեցել, մեծացել են, ասենք ես էլ հերթականն եմ լինելու, իմ բաժինը վայելելու եմ իմ բալիկի հետ, այսպես ասեմ։ Շնորհակալ եմ, կրկին անդրադառնանք, որ այս լարված շրջանում կարողացաք ժամանակ տրամադրել մեզ։ Ունեք որևէ բան ավելացնելու։ Ձեզ ենք շնորհակալ առաջին հերթին, որովհետև ինչպես ասացի, մեզ համար իրոք շատ կարևոր փորձառություն էր նաև ու շատ հաճելի զրույց էր, որովհետև շատ բան կա, որ մենք միգուցե ընթացքում փորձում ենք կիսվել մեր էջով եւ այլն, կոնկրետ ես, բայց այսպիսի զրույցները ինձ թվում է ավելի անկեղծ են, որ մարդկանց թույլ են տալիս թեկուզ որոշ հարցերի շուրջ ավելի ճիշտ հասկանալ, կողքից տեսնել։ Մի խոսքով ձեր հաղորդմանն էլ մաղթում ենք անխափան եթերներ, որովհետև հիանալի բան եք մտածել ու ինձ թվում է այստեղ ապրող հայ ընտանիքները ամեն մեկն ունի իր պատմելու ինչ-որ մի պատմությունը փոքրիկ, որով հաստատ կօգնի շատ-շատ այլ ընտանիքների։
Անկեղծ ասած, ես էլ եմ շատ շնորհակալ ձեզանից, ես մի քիչ այլ ձև էի պատկերացնում, շատ լարված էի, ասում եմ հեսա դեզ հարցերին տալու չկարնակ պատասխանը, քիմիայից, ֆիզիկայից, բայց մի քիչ կեսա հումորով, բայց անկեղծ ասած շատ թեթև էր, ես շատ շնորհակալ եմ, ձեզ հետ էլ անկեղծ ընկեղ ես քան ժամանակ, ճիշտ այն պրովոկացիոն հարցերը չտվեցիք. Հետադարձ հայացքը դրա մասին չի, հետադարձ հայացքը ձեր անցած ուղու և ձեր գեղեցիկ ընտանիքի պատմությունն է ներկայացնում։ Հենց այդպես էլ, հենց այդպես է միջավայր է հենց իմ աստը, շատ շնորհակալ ենք, դուք ուղեկի ձեր գործը շատ հիանալի եք անում, որովհետև ես իսկապես, որ սենց շատ լարված, բայց շատ շատ հանգիստ ձերը զրուցել եմ։ Այսպիսին էր Հովիկի և Լիլիթի ընտանիքը, Լիլիթն ապացուցում է, որ բլոգինգը կենսունակ, դինամիկ ու հեռանկարային մասնագիտություն է։ Մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք շուտով։